Ուրեմն ես 96 թվականից առաջադրել եմ իմ թեկնածությունը Գյումրի քաղաքապետի եւ այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակահատվածում լսում եք երեխեք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակահատվածում է եղել այդ ժամանակ ամբողջ պետությունը ինձ դեմ է եղել կուսակցությունները նույնությամբ բայց ես անհատական ընդհանրապես քաղաքականությունից հեռու մարդ եկել եմ եւ ժողովուրդը հաղթել է, բայց ցավոք սրտի ուղղակի այդպես ներկայացրեցին, որ ես չեմ հաղթել։ Դրանից հետո 99 թվականին նույնությամբ նույնն է եղել, առանց կուսակցական պատկանելության, եւ եւս բոլոր կուսակցությունները նորից այն ժամանակ այլ տեխնազուներ են առաջադրել, եւ եղել է, որ մի քանի կուսակցություն իրար հետ մեկ տեխնազու է ներկայացրել, նորից ժողովուրդը հաղթել է եւ ինձ առաջադրել է Գյումրի քաղաքապետ։ Եվ ի նկատի ունեցեք, որ հիմա որ ասում ենք հեղափոխություն, հեղափոխությունը 96 թվականից սկսվել է Գյումրի քաղաքից, բայց ցավոք սրտի դուք միշտ այլ ձևով եք ներկայացրել։ Եվ 5 անգամ նորից ես առաջադրել եմ իմ թեկնածությունը այն ժամանակներում, եւ նորից անադ եմ որպես ներկայացրել, ասեմ այն ժամանակվա նորից պետական կառույցները, կառավարությունը կուսակցությունները ինձ դեմ են եղել, նորից ժողովուրդը հաղթել է եւ ընդրել է ինձ։ Դրա համար ես ռեյտինգային կողմնակից եմ։ Բայց եթե դու ասում են շատերը, որ գիտեք ինչ կա, մեծահարուստները գումարներ կբաժանեն, անհատական ձևով կանցնեն, այդտեղ պետք է մի բան ասեմ։ Եթե պետությունը թույլ չի տալիս, ուրեմն ոչ ոք չի կարող գումարներ բաժանել։ Եվ եթե նրանց համար էլ կան, որ ասենք օրինակ ես կյանքում գումար չեմ բաժանել, եւ ժողովրդի ծայները Փարկասու ինձ, ուրեմն ժողովուրդը ինձ ընդրել է։ Բայց այսի մարդկան ճանապարհը ինչու համար ենք փակում։ Այդ ռեյտինգայինի վերաբերյալ, որ ես իմ սկզբունքով, ուրեմն ես կողմնակից եմ ռեյտինգային, իմ աբրած ձևով։ Իսկ ինչ մնում է հիմա։ Հիմա գիտեք ինչ, հիմա ես չեմ կարող 30 հոգի ծառուկյան դաշինքից, ուրեմն կողմ քվյարկեն, ես լինեմ անածաղիկ եւ դեմ քվյարկեմ։ Բացի դրանից, երբ որ ես հեղափոխությունը արվել է ամբողջ աշխարհի հայությունը, մոտավորապես 70-80%-ը մասնակից է եղել, եւ ես դրանց մեջ եմ եղել, իմ ելույթներով, մասնակցությամբ, ամեն ինչով, բոլորը լավ գիտեք, ես չեմ կարող ձեռն պամնալ, բայց իմ սկզբունքին դեմ գնալու եմ, քվեարկելու եմ կողմ։ Ձեզ համոզել են, ճնշել են։ Ուրեմն ինձ ոչ ոք չի կարող ճնշի։ Ես այնպեսի մարդ եմ, որ ճնշվողների չեմ, Փարկասու, բայց քանի որ նորից նույնը կրկնում եմ, երբ որ հեղափոխություն է եղել Հայաստանի Հանրապետությունում եւ ժողովուրդը ուզում է, որ իր ընդրյալը, այսինքն Նիկոլ Փաշինյանը ուզում է այս սկզբունքը, մենք անում ենք այդ սկզբունքը, այսինքն գնում ենք քվեարկելու ենք կողմ։ Այս է եղել, որբիսի հետո էլ կուսակ, ուրեմն ծառուկյան դաշինքի վրա հիմա ինչ ասես պատտվում է, խնդիրներ կա իրար մեջ, արդեն այնօրը կարծացի, բան մի քիչ չէ։ Ինչ խնդիր ծառուկյանի հետ ոնց որ ներկայացնում։ Ես ծառուկյանի հետ ոչ մի խնդիր չունեմ, մենք իրար հարկում ենք, ամեն մեկս մեր ձևով, սիրում հարկում ենք իրար եւ Փարկասում մենք ոչ մի խնդիրներ չունենք։ Իսկ հայտնի կան խմբակցություն պատգամավորներ, որոնց ծանրուց տեսակ եք, դուք ծանոթ եք, որոնք ձեր նման սկզբունքորեն դեմ լինելով։ Ճիշտ ասած ոչ։ Չգիտեմ այդպես։ Բայց այս ցուցակում դուք կլինեք ապակազարդի քննարկումը այսօր այդ հարցը։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ընդհանրապես երբ որ մարդը խոսում է, ցավոք սրտի լրատվությունը դրատակ անպայման մի բան է գտնում։ Ես ձեզ մի բան եմ ասում, հստակ գիտեցեք։ Ես պաշտոնի խելագար չեմ։ Ուրեմն ես իմ սկզբունքը սա է։ Լավ է Աստծո կամքով մի որդ ճիճու լինեի, քան մարդկանց կամքով թակավոր եւ իշխան։ Աստված ոնց առաջնորդեց, այդպես էլ կլինի։ Հիմա դա ինձ համար, գիտեք, ռոսկաս չէ, ոչ է խելագարություն է, որ ես պատկամավոր չեղա, ուրեմն ես չգիտեմ ինչ եղա։ Փարկասու, ես Վարդան Ղուկասյան անուն ձերքեմ բերել ոչ առանց քաղաքապետ, ոչ էլ պատկամավոր լինելով։ Այսինքն ես աբրած ունեմ, որ իմ աբրած կյանքը ինձ ցույց է տալիս, որ ես այս մարդն եմ։ Աթորով չէ, որ մարդը պիտի անուն ձեռք բերե։ Այդտեղ մի խնդրում եմ տարանջատեք, ես դրանցից մեկն եմ։ Եվ հետո այս օրենսգրքի մեջ ես կուզենայի տեսնել Գյումրիի եւ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինները, այսինքն քաղաքապետի ընտրությունները։ Ճիշտ է, այդ բլոտի միջի քուանշը հանեցին Խայդարակ քուանշով, չէ՞, ինչ որ բոնուսով քաղաքապետ են ընտրել Խայդարակ ձևով։
Բայց ինչի համար է ավականին ընդրում։ Երբ որ ավականին է ընդրում, քաղաքապետը կախված է լինում ավականուց։ Դրա համար այսօր հասարակությունը քաղաքի ասում է, որ քաղաքապետը 300-ից 500 1000 1 միլիոն դրամ ավականում գումարներ է տալիս, ժողովուրդն է ասում։ Հասկանալի, այսինքն քաղաքապետը կախված է ավականուց։ Դրա համար ինչի համար ենք մենք այս օրենքը ընդունել։ Հետո ինչի համար ենք անպայման կուսակցականացնում երկիրը։ Օրինակ ես չէի ուզում ոչ մի կուսակցության մեջ մտնել։ Ուզում էի անկախ լինել, ազատ լինել, եւ գայ մասնակցել իմ քաղաքապետի ընտրություններին կամ թեկուզ նախակադառնայ կամ ինչ որ մի բան խոսքի եմ ասում, որևիցե ներողություն բան եմ ասում։ Եվ դրա համար ինչի համար ենք ամբողջ երկիրը քաղաքականացնում։ Ես դա կլինի Ծառուկյան Դաշինքից ներկայացրած, որևիցե մեկ այլ կուսակցունից ներկայացրած, ես որպես իմ ապրած կյանքը ինձ ասում եմ, որ այդպես պետք։ Իմ ասածը ես այսպես եմ գտնում։ Հիմա ներկայացրի, չէ՞ ինչի համար եմ կողմ քվեարկել։ Ես կամ բան։ Ես ձեր շրջած բաժակը ինչի մասին ասում, պարոն։ Այսինքն բան։ Էս էլ է կարևոր, աղջիկ ջան։ Էսի շատ կարևոր է։ Պարոն Կասյան, հնարավոր է։ Որ դու բախտն ես։ Որ դու նա ես։ Պարոն Կասյան, հնարավոր է նորից փորձենք քաղաքապետ դառնալ, թողնել պատգամավորական գործունեությունը։ Գիտեք ինչ, մի բան ասեմ։ Այսօրվա եւ այս վերջի տարիների դավադրությունները այնքան շատ են։ Գիտեք, ամբողջ քաղաքը կառուցեցինք, կյանքիս գնով կառուցեցի, կյանքիս գնով խփվեցինք, մահացանք, քաղաք կառուցեցինք, բայց ցավոք սրտի էլի դուք վադաբանեցիք ու ամեն ինչ արեցիք։ Ոչ թե հոգնա աշխատանքից, այլ հոգնա ձեր դավերից։ Հավատացեք այդպես է։ Ես ուզում եմ, որ դուք եք փոխվեք մի քիչ։ Ձեր տերերն էլ փոխվեն, թողնեն ազատություն լինի։ Թողեք թողնեն, որ մարդիկ իսկական ճիշտ լույսն ու խավարը ներկայացնեն այն, ինչ որ պետք է, բայց ցավում եմ, որ դուք այդ դա չեք ընդունում։ Լավ տղա բարից այնպես եք փախնում, որ այդ ի՞նչ բան է, որ լավ տղա բարից ինչ է փախնում։ Ինչ լինի գալուբոյ տղա, որ դուրերդ գա, ստուկաչ տղա, ծախող տղա, իսկ գիտեք, որ լավ տղա, լավ տղեն ով էր։ Հիսուս Քրիստոսի հետ բոլոր ոլորտներից առաջինը լավ տղեն գտնվեց դրախտում, աջակողմյան լավ տղեն, հասկանալի։ Այնտեղ էլ կա այդպես ստուկաչներ, որ ամենավադն են։ Այդտեղ էլ պետք է հեղափոխություն լինի։ Այն օրը վարչապետը լավ ներկայացրեց, քնելու համար գումար են ուզում, ոստիկանության հետ այն ժամանակ միլիցիայի հետ այսպես խաղամարդկանց գլխին սարկում են, այ դրանք որ վերանան, մաքուր մարդը ջրի երես էլնի, դուք էլտեղ շատ գործ ունեք, այ ամեն ինչ լավ կլինի։ Համեցեք։ Պարոն Ղուկասյան, հիմա որ իշխանապողությունը եղել, դուք ակնկալում եք, որ ձեր դեմ իրականացված մահապողցի մեղավորները կպատժվեն կամ գործը։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ։ Մի բան ասեմ ձեզ։ Հիմա որ ես հանկարծ համբեմ, ինձ տեսնեք կզարմանաք։ Երբ որ ինձ խփեցին Կալաշնիկովը, ելնականցիները անեկդոտ էին անել, ասում են Կալաշնիկովը կախվեց։ Բան չի, ասում են 7 տատ, որ մեր քաղաքապետին այդ փամփուշները մտավ իր մարմնի մեջ, որ չմահացավ, Կալաշնիկով ինստինկտյան իրան կախեց։ Այսինքն անեկդոտի ձևով էլի, հասկանալի է, Լեննականյան անեկդոտները մեկ-մեկ դուք չեք հասկանում։ Մի խոսքով ինչ եմ ուզում ասած լինել, այդ համար այդ էլ ինձ համար այդքան կարևոր չի։ Մեկը ես գիտեմ, որ ահեղ դադաստան կա, բոլորը պատասխան են տալու։ Եթե մենք բոլորս մտածենք, որ դադաստան կա ու վախենանք Աստծո դադաստանից, այդ 10 տարին, 15 տարին ինձ համար առ ոչինչ է, կամ ասենք մյուսները։ Այնտեղ հավիտենականության մեջ, այս 70 տարին հավիտենականության մեջ այս վարկյանի արագության չափը չկա։ Եթե մենք իրոք հավատք ունենանք, այ եկեղեցին այստեղ շատ գործունեություն ունի անելու, որ պետք է իրոք մարդկանց դաստիարակի, հավատքով դաստիարակի, եւ այդ հավատքը մարդուն զգաստացնի, ոչ թե օրենքից վախենա 10 տարուց, այլ հավիտենականությունից վախենա։ Այսքան բան։ Պարոն Ղուկասյան, հիմա ձեր ասածից ինչ հասկանալ, դուք պատրաստվում եք կողմ եմ քվեարկելու։ Չէ, ցուցակում, եթե պարոն Ծառուկյանը ցուցակը կազմի, դուք ակնկալում եք, որ կլինեք այդ ցուցակում, թե ոչ։ Չեմ ասում։ Ճիշտ ասած, հենց պատրաստ չեմ, մոտ օրերս Երևան։ Հիմա պատրաստ չեմ ասելու, որովհետև քննարկման փուլում է հավանական։ Բայց ցանկություն ունեք պատգամավորվածի դարձալու։ Ճիշտ ասած, այդպես շատ բան, ինչ որպես բան չէ, բայց չգիտեմ, կապրենք կտեսնենք։